Վաղուց ի վեր Մայր Աթոռի վերնախավը պիտի հրաժարական տված լիներ։ Ինչով է դա պայմանավորված։ Դա պայմանավորված է հայ եկեղեցու ուրեմն հանդեպ Մայր Աթոռի վերնախավի կողմից բազմաթիվ ուրեմն նորմերի ոտնահարմամբ, բազմաթիվ կանոնադրային կետերի խախտմամբ, կոդերի անտեսմամբ։ Հայ եկեղեցու կամ այսպես, եթե չասեմ հայ եկեղեցու, ավելի ճիշտ հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու, ուրեմն կենտրոնը Մայր Աթոռը Էջմիածնի վերնախավը զբաղված է եղել, պիտի ասեմ, այսպես ասած, ձեռի հետ զբաղված է եղել զուտ կրոնական հավատքի հետ կապ ունեցող ծիսակատարություններով։ Բա այլ հարց է։ Միռոնօրհնություն, դա կլինի ինչ որտեղ մայր տաճարի վերանորոգում, դա կլինի, չգիտեմ, ինչ որ գրքի տպագրություն, դա կլինի հովվապետական այց եւ այլ եւ այլն։ Սա զուտ արարողակարգային արտաքուստ խնդիրներ են, որը կարծեք թե դրանով քողարկվում է այն բազում անարդարություններ, անբարոյական գործարքներ, որը ուրեմն հատուկ է մայր եկեղեցու վերնախավի առնվազն մի տասնյակ ներկայացուցիչների։